Եվրոպայի ամենաերիտասարդ առաջնորդը նույնիսկ իր համար անսպասելի մեծ հաղթանակ է տոնում 33-ամյա Սեբաստիան Կուրցի գլխավորած կուսակցությունը քաղաքական մեծ սկանդալից, խորհրդարանի հայտնած անվստահությունից հետո հաղթել է արտահերթ ընտրություններում ու 7% ավելի ձայն է ստացել։ Սա պատմական օր է մեր կուսակցության համար, ես իսկապես շատ երախտապարտ եմ ժողովրդի աջակցության համար։ Կուրցի կոալիցիան մայիսին փլուզվեց, խորհրդարանը նրան փաստացի պաշտոնազրկեց, պատճառը այս տեսանյութներ, կանցլերի քաղաքական գործընկեր ու փոխկանցլեր Հանս Քրիստիան Շտրախեն բանակցում է մի ռուս կնոջ հետ, որը ներկայանում է ռուս օլիգարխի Զարմուհի ու խոստանում է ֆինանսավորել Շտրախեի ծայրահեղ աջ կուսակցությունը։ Թե ով էր այս կինը, այդպես էլ անհայտ մնաց, բայց Շտրախեն հրաժարական տվեց, կոալիցիան փլուզվեց, նշանակվեց նոր ընտրություն։ Շտրախեն հեռացվեց նույնիսկ իր կուսակցության կառավարումից, աջ ծայրահեղականների նոր առաջնորդն այժմ Կուրցին սպառնում է բարդ օրերով։ Սեբաստիան Կուրցին դժվար ժամանակներ են սպասում կանաչների կամ սոցիալ-դեմոկրատների հետ կոալիցիա կազմելով նախընտրական խոստումները կատարելու տեսանկյունից։ Պահպանողական Կուրցը կվերադարձնի կանցլերի պաշտոնը, բայց ստիպված կլինի կոալիցիա կազմել գաղափարական հակառակորդների հետ։ Դավիթ Սարգսյան, ժամլրատվական։